차게. 미안해. 'Cause my bed's not the same. 'Cause my body needs.
տամ գործարակելոց երկրորդ գլուխ մեգեն մինչև 18-րդ համարները։ Եվ Պենտեկոստեի դոնը հասավ, ամենքն այլ միապան մեկտեղ էին։ Հանկարծակի երկնքեն ցայն մի եղավ, սասկաշունչ հովիտ ցայնի պես, և բոլոր դունը լեցուց ուր նստեր էին։ Բաշնված լեզուները երեխան իրենց որպես թե գրագետ, ու ամեն մեկուն վրա նստան։ Եվ ամենքն սուրբ ոգեով լեցվեցան ու սկսան ուրիշ լեզուներով խոսիլ, ինչպես հոգին իրենց խոսիլ գուտար։ Երուսաղեմի մեջ բնակող հրյաներ կային, աստվածավախ մարդիկ, երկնքի տակ եղած բոլոր ասկերեն ժողված։ Երբ այս ցայնը եղավ, բազմությունը մեկտեղ եկավ ու խրովեցավ, բազմազիկը լսեին, որ անոնք իրենց ամեն մեկուն լեզյովը գխոսեին։ Ամենքն այլ գսկանչանային ու գզարմանային և իրար գսեին։ Չէ որ, ահա, ասոնք, ամենքն որ գխոսին կալիլյացի են, ուրեմն ինչպես կլսենք մենք մեր ամեն մեկը իր լեզյովը, որում մեծ ծնած ենք, բարթևներ, մարեր, եղեմացիներ, և անոնք որ գտնալի միջակետքի մեջ և Հրյաստանի ու Գապատոկվիայի մեջ, Բոնդոսի ու Ասիայի մեջ, Փյուրինկայի և Բամպիլիայի մեջ, Եգիպտոսի մեջ և Գյուրնիայի մոտ Լիպտացիներու գոմերու մեջ, նաև հռոմեացի բանտուխներ, թե հրյաներ, թե նորահաղատներ, գրետացիներ, հարապացիներ, գլսենք, որ մեր լեզուներով գպատմեն Աստուծո ամենամեծ բաներու մասին։ Կսկանչանային ամենքն ու դարագուսած իրար գսեին։ Ինչ վիդելա այս։ Ոմանք ձաղը ընելով գսեին, անոնք նոր քինիով լեցվել են։ Բայց Պետրոս ելավ 12-ին հետ մեկտեղ, ցայնը վերցուց ու խոսեցավ անոնց. Ով հրյան մարդիկ, և դուք ամենքդ, որ Երուսաղեմ գտնագիք, այս ցեզի հայտնի ըլա, ու ագան չտրեք իմ խոսքերուս, կանզի ասոնք, ոչ թե քինով ցած են, ինչպես դուք կգարձեք, բասնզի թեր օրվան երրորդ ժամն է։ Հաբա, ասիգա այն է, որ հովելյա մարգարեի միջոցով ասվեցավ, և իդե լավ, որ վերջին օրերը գսե Աստված, իմ հոգիս ամեն մարմինի վրա պիտի տապեն, ու ձեր դղակները և ձեր աղջիկները պիտի մարգարեանան, ու ձեր երիտասարդները, դեսիրտները պիտի դեսնեն, և ձեր ձերերը, երազները պիտի դեսնեն, և իմ ձարաներուս ու իմ աղախիններուս վրան այն օրը իմ հոգիս պիտի տապեն և պիտի մարգարեանան։ Ամեն։ Thank you.
Par Luis Schatz Sireli Kurier Yakhparner Asso Park Kuzemdal Vornoren Cerduna Gurnank Lal Yev Gurnank Iraru Het Pajneksil Asso Khoskin Harusutyuna Yev Letsonutyuna Aysor Uremen Hokekalus Nevor Gudonvi Polor Ashkhari Meche Yev Iskabes Vorcha Park Kuzemdal Asso Ays Aritin Amar Hoyagap Aritin Amar Vorder Meziguda Vor Gurnank Yet Hishel Ays Hoyagap Barkev Nevera Vorder Mezida Vav Kidek Հիսուս Քրիստոս երկրորդ անձնավորությունն է երրորդության մեջ, թեև թե հավասար են, երբ առաջին երկրորդ կսեմ, գարկի հարցով չէ որ գտնեմ, որ բայց սովորական ծովով կսենք Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված, ուրեմն Որդի Աստվածը ծնունդին է, որ աշխարհի եկավ, եւ ծնունդը գտնենք որչապ մեծ տանտանայով եւ մեծ ուրախությամբ բոլոր համայն աշխարհի մեջ Հիսուս Քրիստոսի ծնունդը գտնվի, քիչ ավելի քիչ մեմ ծևով գանցնենք երրորդ, ուրեմն երրորդության մեջ Սուրբ Հոգի Աստծո աշխարհի կալը նորեն գիհիշվի, գտնվի, բայց նույն գարկով չէ, քանի Հիսուս Քրիստոսի ծնունդը, եւ գուզենք ասել, որ Փառք Աստծո գտամ դերոճը, որ իսկապես Հիսուս է, որ Սուրբ Հոգին գրգերը մեզի, եւ Սուրբ Հոգին մեզի Հիսուս է, որ գահայտնե, եւ բայց իսկապես գուզեի միան, որ հասկանանք, որ չափ կարեւոր է իբրև հավատացյալներ ուրախանանք, ծնցանք մեր սրդերուն մեջը, այն է, որ Աստված եկավ ծնունդի ադեն, երբ Հիսուսի միջոցով, եւ նաեւ Աստված նորեն եկավ աշխարհ հոգեկալուստի ադեն Սուրբ Հոգին միջոցով, եւ եկավ եւ մեր մեջը գպանագի, եւ կուզեմ իսկապես ասել իմ ուրախությունս այսօրվա պատկամը բերելու համար, քանի որ եթե ասանք անուն մը պիտի դային այս պատկամին հետեւյալը, պիտի լար գրագը պիտի շարնագի այրել, գրագը պիտի շարնագի վարել, գրագը պիտի շարնագի այրել, եւ ամեն ծևերով, ամեն համայն պատմության մեջ եւ աշխարհի մեջ ամեն ճանկերը, որ տապվեցան եկեղեցին, գրագը մարեցնել, եկեղեցին կանտել, եկեղեցին ոչնցնել, եւ եղավ, որ ինչպես գսեն 1600 թվականի, երբ փոխկականությունը սկսավ Եվրոպայի մեջ, այն է, որ բոլոր մարդիրոսներուն այրունը, որ հողերուն մեջը գտապեր, ադի միան հունդեր էին, որ ադի թույլ դվին, որ մեծ արտնություն լա, եւ իսկապես մինչեւ աշխարհը ավետարանը դարած վեցավ հոյակապ ծևով, ինչու համար, քանի գրագը չի գրնար մարել, մեկը չի գրնար մարել Սուրբ Հոգին գրագը, ոչ հալածանքը, ոչ ալ հիվանդությունները, ոչ ալ եկեղեցիներու կոցելը, ոչ ալ պոլիտիկ ռեժիմները եկան եւ կացին, բայց եկեղեցին Քրիստոսի Տեր ոտքի է եւ գշարնագի հաղթականը լալ համայն աշխարհի մեջ, այո, հավատացյալներ կին գվճարեն, բայց իսկապես ադքին վճարները, որ գնենք, ադի ապացույց գտա, որ մենք Հիսուս Քրիստոսի յետևենք գալենք, քան որ Հիսուս մեզի տվավ ադ խոստումը եւ ասավ, աշակերտը դերոճմեն ավելի մեծ պիտի չլա։ Երբ հատվածը կարտացվեցավ մեզի, եւ յետ հատվածին նրան գուզեմ գալ մասմը մանրամասության մասին գուզեմ գալ, բայց գուզեմ հետեւյալը շեշտել, որչապ մեզի համար կարեւոր է, որ իսկապես վեր բահենք Հիսուս Քրիստոսի, ուրեմն կալուստը, նույնչապ վեր բահել Սուրբ Հոգին կալուստը Պենտեկոստի օրը, երբ աշխարհ եկավ, ինչու համար, քանի որ եթե Հիսուս Քրիստոսի կալուստը մեզի բրկություն տվավ, իրեն խաչը եւ իրեն գերեզման երտալը եւ իրեն հարությունը մեզի բրկություն տվավ եւ հավիտենական կյանք տվավ, նաեւ Սուրբ Հոգին նման գներկործեր այն ադեն Հիսուս Քրիստոսի հետ, ամեն իրեն աշխարհի եղած ադենը, իրեն մինիստրին ծառայության հետ, եւ նաեւ Սուրբ Հոգին զորությունն է, որ իրեն մերելներեն հարություն գտագոր, եւ Հիսուս կխոստանագոր, եւ գսե, որ ավելի լավ է ձեզի համար, որ ես երտամ եւ ձեզի Սուրբ Հոգին ուղարկեմ, եւ Սուրբ Հոգին է, որ գլեցնե, որ հավատացյալները, որ ըլլան մեկ Աստծո զավակներ, ըլլան ունենանք որդեգրությամբ Հոգին, եւ նաեւ գրնանք աշխարհին եւ վկայել Աստծո Պարքին համար, Աստծո զորության համար, նորեն միջոցը եւ գործիկը Սուրբ Հոգին զորությունն է։ Այս հատվածին մեջ գարտասինք, որ
Սայն մը եղավ, եւ այդ սայնը որ եղավ, եղավ որ ամեն անձերը որ հոն էին, լսեցին որ հոգեկանոստի օրը, սայն մը բադայեցավ եւ այդ սայնը հրաբուրիչ դարձավ եւ մարդիկ վազեցին, եկան, ուզեցին քիտնալ ինչ կբադահի գոր, հազարներով եկան եւ այդ հազարներու մեջը որ եկան 3000 գա որ դերը ընդունեցին, քանի որ Պետրոս ելավ եւ բացադրեց ինչ էր այդ սայնին աղբյուրը եւ բացադրեց ինչպես Հիսուս Քրիստոս գրգեց խոստումը, որ դված էր, այն է, որ Սուրբ Օքին եկավ աշխարհ, ինչպես որ Հովել Մարգարեության մեջը արդեն հիշված էր, եւ այդ առումով կանդրադառնանք, որ իսկապես այսօր կմտածեմ, այսօր եկեղեցին ինչ ցայն գնե գոր, այսօր ինչ են ցայները, որ եկեղեցիներն դուրս կգնեն, ցայները, որ գնեն գոր, այսօր ցայները կքաշեն գոր անցեր դեպի եկեղեցի, գշակ կքաշեն գոր անցեր դեպի բրգիչ, կքաշեն գոր անցեր դեպի Հիսուս Քրիստոսի ծշմարտապար, ցավոք սրտով գուզեն գսել, շատ տեսակ ցայներ գրնան, գրնան կողություն ունենալան եկեղեցիներուն մեջը, եւ շատ ադեն գողարին, որ մեր ծրակիրները, մեր պրոգրամները, մեր ամեն բաները փորձել հարմարվիլ, ասոր հարմարվիր, անալ լավոր խոսքը, լավոր ասին չին պիտի նեղացնե, մյս պամը որ անին չին ցնը նեղացնե, պատկաններն ար, որ շատ ադեն գրնան բերել պոլիտիկ պատկաններ են, որ մեջը գուզենք ամենուն հաջելի դառնալ մեր պատկաններուն միջոցով, բայց գուզեմ ցեզսել աստեղ ոյև մեկ ծևով մեկ անց կա, որ ամեն մարդ փորձեցին եւ ուզեցին իրեն հաջելի ըլլալ, անար աստծո հնազանդությամբ իրեն գոչին, իրեն խոսքին եւ ապրելով ինչ որ դերի իրենց տվավ, եւ գիերածեմ այդ օրը, որ եկեղեցին այդ երածը ունենան, իբրև եկեղեցի ունենանք այդ երածը, որ մեր պատկանները, մեր երկերը, մեր ծրակիրները չլան հաջող ըլլալու մարդոց, բայց հաջող ըլլալ աստծո, եւ մեր մարդիկ պիտի տեսնեն, որ մեր մեջը ցայն մգա, եւ այդ ցայնը աստծո ցայնն է, որ մեր մեջը կբադահի, այն ադեն ժողովուրդը պիտի վազեն, այն ադեն ժողովուրդը պիտի քան, եւ այն ադեն մարդիկ ձարավ պիտի ունենան, քանի որ գուզեն տմնալ ոչ թե պամը, որ մենք ունենք, որ գեղեցիկ է, բայց պամը, որ մենք ունենք, որ հատի աստվածային է։ Այս շաբաթ շատ հետաքրքրական բամը ապրեցա, եւ իմ տրացիս ուրեմն երկիչ է, Քեբեկի մեջ բավական քիծված երկիչ մնե, ուրեմն անունով, եւ իրեն հետը կխոսեինք, եւ ծևով իրեն գղրգեի, ուրեմն մասմը մեր երկերը, որ մեր երդասարտությունը երկեն, պարապանության խումբը, եւ շատ սիրետ, եւ շատ նման են իրեն երկերուն, եւ մեկեն մեկ իմացավ, որ մեր եկեղեցին մեջ pipe organ ունենք, եւ զարմացավ, ասավ, տեսակ pipe organ ունիք, վաո, ասավ, ինչ լավ է, տեսակ pipe organ ունենալը, գրնամ օրը կալ ծեր եկեղեցին մեջը, իմ կոնսերմը դալ, ես ինչ տեսակ երկեր պիտի երկես եկեղեցին մեջը, իմ երկերը, աշխարհային երկերը, սիրային երկերը, իրացի այս մարդը, որ եկեղեցի մեջ քերեցիկ pipe organ-ով, ինք ատեիստ է, ոչ աստծո գահավադա, ոչ ալբանեմը գահավադա, բայց որ pipe organ-ը կկաշե, ուրիշներուն տմպուկները կկաշեն, եւ հավատացյալներն ար, աստծո միտքով կաշված ըլլալով իրար ու թեմ պայքար գնեն, աստծայնը ավելի լավ է, նամ այս ծայնը ավելի լավ է, սիրելիներ, մեկ ծայն մգա, որ այն ծայնն է, որ լավակույնն է, այդ ծայն է, որ երկինք են գուկա եկեղեցին մեջը, եւ մարդիկ գլսեն, այդ ծայնը գլեցվին այդ ծայնով, եւ այդ ծայնը, որ պիտի կաշե մարդիկ դեպի դերը, եւ դերոճը պիտի ընդունին, եւ գյանք, եւ ալավելի գյանք պիտի ունենան, սիրելիներ, գտեսնենք այս հատվածին մեջը, որ 120 հոգի կա, որ գսպասեին Վերնադունին մեջը, մինչև որ խոստումը բադահի, իրենք գսպասեին, իրենք սպասելու ընտասկի մեջ էին, իրենք լսեցին ամեն Հիսուսի դաստիարակությունը, եւ նաեւ լսեցին Հիսուսին խրատները, Հիսուսին խոստումները, ավելի լավ է, որ երտամ, որ ձեզի ղրգեմ Սուրբ Օքին, ձեզի պիտի առաջնորդե ամեն ճշմարտության մեջ, ինք է, որ ձեզի պիտի սորվեցնե, եւ ծևով իրեն է, որ պետք ունիք, երևակայեցեք, գզարմանամ, որչապ ապշած զգլամ, Սուրբ Օքին մեջ գրված է, որ եթե Հիսուս Քրիստոսին ըսածները եւ ըրածները քրվեինն է, քրքեր պետք էր, որ աշխարհի մեջ չեր պավեր, այնքան որ արադային, Հիսուս Քրիստոսը գսեք որ աշակերտերուն, գսեք որ ավելի լավ է ձեզի համար, որ ես երթամ եւ ձեզի Սուրբ Օքին ուղղեմ,
սիրելի քույրիկ եղբայրներ, գրնանք հասկանալ Աստվածասունչը, գրնանք բարձաբես լոգիկ ձևով հնազանդել Հիսուս Քրիստոսի գամքին եւ ասել, դեր եթե թուն որոշեցիր եւ եթե թուն գսես կոր որ ավելի լավ է մեզի համար, որ Սուրբ Օքին ունենանք եւ ձարավ ունենանք, մենք ով ենք, որ խոսակցության մեջ պիտի մտնանք, աս ավելի լավ է, ան ավելի լավ է, ան ավելի լավ է, գրեցնենք, որ Շատադեն մենք մեզի Աստծո դեղ գտնենք, Շատադեն մենք մեզի Աստծո բարձր, մենք մեզի գտնենք, Շատադեն սելեկտիվ հավատք ունենք, Շատադեն մեր հավատքը լեցված է մեր գարձիկներով, մեր սովորություններով, և Շատադեն մարմինով է, որ գուզենք քրիստոնյական կյանքը ապրել, սիրելիներ, ինչ սել գուզեմ, որ ռոմայացիս գիրքը, որ գսերդենք, որ երեք շաբթի երգունները գտեսնենք, որ ինչպես անոր Աստծո որդի է, ինք Սուրբ Օքին ունի, և Բողոս Արաքյալ շատ հստակ գսե, որ մեզի ռոմայացիս գիրքին մեջ, որ ով որ Աստծո Օքին չունի, իրեն չի պատկանիր, ինչ կնշանակե, որ ան որ վերիստին գծնի ադ վարգյանը, որ ինք վերիստին գծնի Աստված իրեն մեջ իրեն հոգին գտնե, և երբ իրեն հոգին իրեն մեջ գունենա, ինք ամինչապես կրնա ասել ապա հայր, կրնա ասել երնավոր հայր, որին իր հայրիկս ես մդերմություն մը գծնի իրեն և Աստծո հետ, ինչու համար, քանի որ Սուրբ Օքին, որ իրեն մեջն է, որ թեկրությամբ հոգի մնե, և ինք գսկա, որ ինք Աստծո որդի է, և որ չափ ցավալի է, որ բազմաթիվ հայեր, բազմաթիվ մարդիկ աշխարհի մեջ գիտեն, որ իրենք քրիստոնյա են, բայց գսեն, նո, մենք չենք գիտեր, եթե Աստծո որդի ենք, մենք չենք Աստված գիտե միան, մենք ինչ գիտենք, և գիտեք ինչու համար չենք գիտեր, քանի որ իրենք վերստին ծնած չեն, քանի որ իրենք Աստծո զավակներ չեն եղած, քանի որ իրենք չեն ընդունած Հիսուս Քրիստոսի խաչելությունը իրենց մեղքերուն թողության համար, իրենք միան պատմություն մը սիրած են, պատմություն մը հավնած են, և իրենք միտքով իրենք համաձայն եղած են, և իրենց կյանքը փորձեր են համապատասխանել քրիստոնյական դաստիարակության համեմատ, ինչպես ուրիշները գնեն իսլամական, ինչպես ուրիշները գրնան ընել ուրիշ գրոնքի կամ ուրիշ խորուրդ, իրենց համար քրիստոնյայությունը ֆիլոսոֆի մն է, միան լալու դեղ կյանքի աղբյուր մը և զորության կեցրոն մը, սիրելիներ, երկու տեսակ տասակարգ հավատացյալներ ունենք, անոնք որ մարդնավոր են և անոնք որ հոգևոր հոգեգան են, ես չեմ ասեր ասի, Սուրբ Իրքն է որ գսե, սերդեցեք Գաղացած գիրքը, ռոմայացիս գիրքը, երբ պիտի տեսնեք ինչպես մարմինին գործերը ինչ են և հոգին գործերը ինչ են, և գիտեք, մեր բդուղը, որ մեր մեջ են գել է, բարձապես կապված է, ինչ որ մենք մեր մեջը լեցված ենք, մեր մեջը ինչ կա, ադե որ թուրսը պիտի ելլ է, ադե որ թուրսը պիտի երևնա, եթե սիրով լեցված ենք, սերն է, որ պիտի ելլ է, եթե ողորմությամբ լեցված ենք, ողորմությունն է, որ պիտի ելլ է, եթե ներամուդությամբ հոգիով լեցված ենք, ներելն է, որ թուրս պիտի ելլ է, գիտեք, հովիմ այս օրինակը, արա որ շատ սիրեցի, եթե շիշմը կետչապ արնես սերկը, եվրան սխմեսն է, կետչապ դուրս պիտի ելլ է, եթե շիշմը մուտարդ արնես կամ մայոնեզ արնես, սխմեսն է անորվրան, ինչ դուրս պիտի ելլ է, մեջ ինչ որ կա, ադե որ դուրս պիտի ելլ է, հավատացյալներ կարնես, դե սխմեսն է մեկ են մեկ պարգություն դուրս գել է, սխմեսն է քիչ մեկ են մեկ հայոյանք դուրս գնայել է, սխմեսն է մեկ են մեկ քրիտիկ կսկսի դուրս ելել է, սխմեսն է քիչ մը ադելության հոգի կսկսի դուրս ելել է, քիչ մը սխմես թշկոհության հոգի կսկսի դուրս ելել է, քիչ մը սխմես կսկսի իրեն ամեն կանկատները կսկսի դուրս հանել, ինչ համար, քանի որ լեցված է ադ հոգիով, լեցված է աշխարհի հոգիով, լեցված է աշխարհի խորհուրդներով, բայց հավատացյալը, որ Աստծո զավակն է, որ լեցված է Սուրբ Օքիով, քիչ մը սխմե սեր կսկսի դուրս ելնել, քիչ մը սխմե ուրախություն կսկսի դուրս ելնել, քիչ մը սխմե զոհաբերություն կսկսի դուրս ելնել, քիչ մը սխմե նվիրադրություն կսկսի դուրս ելնել, քիչ մը սխմե ծառայություն կսկսի դուրս ելնել, քիչ մը սխմե վկայություն կսկսի դուրս ելնել, ինչու համար, քանի որ լեցված է Աստծո հոգիով, իրեն ներսիտին լեցված է Աստծո կյանքով, սիրելի քույր եղբայրը, ինչպես պիտի ունենք, որ լեցված պիտի ունենք Աստծո հոգիով, շատ բարձ է, մեկ կաղնիկ կարդեմյան, ձարավ ունենալ, ուրիշ կաղնիկ չի կա, և գիտես ամեն բան շնորհքով է,
դերը ամեն բան գադարեց Խաչինրան եւ փամը չի գա որ ես եւ տուն եւ գրնանք ալ գադարել ամեն բան գադարեց վերջացավ ամեն բան հրա մեզի միան մեկ բան գին անել ինչ անել զարավ ունենալ եւ աստծո մոտենալ մեր զարավով եւ լեցվիլ աստծո ներգաղթյամ եւ լեցվիլ աստծո շնորհքով որ դերը գուզե մեր արջեւը տնեն մեկ բան միան զարավ ունենալ ով է դերը եւ ամեն խոստումները որ դերը դված է զարավ ունենալ անոնք մեր մեջը ունենալու գտեսնենք սիրելիներ ցայն մը եղավ եւ այդ ցայնը հրաբուրեց անձերը զարավ ունենալ որ մեր ցայնը քաշե անձեր դեպի Քրիստոս զարավ ունենալ որ մեր զարայությունը աստծո անվանը համար բադիվ եւ փառք եւ օրհնություն դառնա մեր ժողովրդին մեջ զարավ ունենալ որ մեր կյանքերը աղ եւ լույս ըլլալ ուր որ պիտի ըլլան ինչպես պիտի ըլլասի պիտի ըլլալ եւ մենք զարավ պիտի ունենանք Սուրբ Հոգիով լեցված ըլլալ զարավ պիտի ունենանք հնազանդելու դերոջը խոսքին եւ ինքե որ մեզի սապ ցեզի պիտի ղրգեմ ինք ցեր մեջը պիտի ըլլա միշտ եւ ինք ցեզի պիտի առաջնորդե զարավ ունենալ որ ավելի աստված մեզ առաջնորդե քան թե մեր կամքը շատ ադենք անդրադառնամ որ չափ ծևով անդրադառնամ աշխարհ եւ որ չափ ցավ է ասի մեզի համար եւ գտեսնենք գտեսենք անձեր որ դերոջը գծարայեմ եթե ժամանակ ունենամ դերոջը գծարայեմ եթե քորս ունենամ դերոջը գծարայեմ եթե դերոջը գուտամ եթե ավելորդ ունենամ ինչու համար քանի որ դերը մեր պրիորիտեն չէ Ավելի ծարավ ունենք աշխարհեն, ավելի ծարավ ունենք աշխարհիկ բաները, ավելի ծարավ ունենք վայլել, քան թե դերոջը կամ կգադարել, քան թե ապրիլ եւ վայլել ինչ որ դերը մեզի կուզե դալ, սիրելի քույրի եղբայր, անդրադառնանք որ այս օրերուն մեջ եւ թե այս օրերուն մեջ չենք անդրադառնար, չեմ գիտեր ինչ է որ գրնալ մեզի արտընցնել, որչապ կարեւոր է որ մենք անդրադառնանք ունայնությունը ամեն ինչ որ մեր սուրճը կա եւ ինչ որ մեր մեջը գա որ մնա եւ հավիդյան պիտի մնա եւ ոչ եւ մեկ անց մեզ մեջ չի գրնար կողնալ եւ չի գրնար մեր մեջ են մարել այդ գրագն է որ դերը ղրգես որ մեր մեջ չի գաբրի ոչ եւ մեկ զորություն չի գրնար մարել գրագը բիճարնագե այրիլ ամեն ան որ պատրաստ կլա փայտ դառնալ աձուխ դառնալ եւ հանցնել իրեն անցը ադ գրագին որ ադ գրագը վարե եւ ադ գրագը դեղ խանտավարե աղ եւ լույս դառնա եւ զորություն դառնա աստծո պարքին մեջ որ որ դեր մեզ տրած է գիտես սիրելիներ երբ գրագով լեցված ես ադ գրագը փավարար բիլլա քեզ բժշկելու ադ գրագը փավարար բիլլա քեզ օրտնելու ադ գրագը փավարար բիլլա քու սերդիտ ոխերը քանտելու ադ գրագը փավարար բիլլա քեզի ներելու գարելություն դալու ադ գրագը փավարար բիլլա քու տրամաբանագը լեցնելու եւ քեզ օրտնելու ադ տրամ ադ գրագը փավարար բիլլա որտուն գրնաս խոսիլ կարոզել վգայել աստծո պարքին համար հալելույա եւ ադ գրագը չի մարիր որչապ ադեն որտուն գունտունիս փայդ ըլլալ աձուխ ըլլալ եւ տուն հանցնվիլ ադ գրագին գրագը գշարնագե այրել քեզ գշարնագե քեզի վերանորոգել օրե օր Եթե նոր հովիվ էի մի քանի տարիներ առաջ հետ չեմ գրնար մորնալ 91-ին էր երբ գտնվեի Դիժան քաղաքին մեջ հովիվներով եւ հոնդեր ծարավ ունեի հովիվ էի արդեն մի քանի ադեն երկու տարի էր ամեն չանկերը ստապած էի արդեն եւ արդյունքեն կողջեի եւ սկացում ունեի որ քիդությունս ինչ որ սորվեց ամեն բանդվի եւ երտալեն գբարբիմ գոր դալիք չունեի եկեղեցի եւ գտնվեի հավաքույտի եւ հոնդեղ աղաչեցի աստոսի դեր լեցուր ինձի երգինքի գրագով եւ սուրբոքին ինձի լեցուց այնքան զորավոր ձևով որ երբ հաջորդ գիրակի եկեղեցի էի ժողովուրդը ինձի գնայր եւ գսեին բադվելի փամը փոխված է ինչ կա մեջ է գսեի ինչ է գսեն աչքերը դարբեր են թեմքը դարբեր է սիրով լեցված էի եւ ես իրենց գնայի եւ իմ մեջը սեր գպախեր իրենց մի ամեն մեկուն հանդեպ
աչքերս դերը փոխեց, դերը փոխեց իմ սիրտս, գսկայի բաները Հիսուսի սրդին նման գծարայությամբ մտնոլորտս փոխեց, եւ այն ադեն գրագ ու փոց էինք Աստծո պարգին համար, եւ այն ադեն շենքի նորոգող նորոգություն անող մեգար, որ մեր եկեղեցին մեջ գործ գար եւ աշխատեր, արդումը նախաճաշը կառնենք իրար հետ, եւ գվգայի այս մարդուն, այս մարդը դարիկոտ մարդը, ինձսավ քես տեր երդասարտ ես, այն ադեն 27-28 տարեկան էի, հազիվ ինձսեր տեր երդասարտ ես, անոր համար խանտավար ես այսօր, մի քանի տարի են քուրախությունը, խանտավարությունը, ամեն բան պիտի երթա, եւ այն ադեն բարձ նորմալ ճեվով ամեն բան պիտի ըլլան, հալելույա, 30 տարի անցած է այսօր, 30 տարի անցած է, եւ սկացում ունիմ, որ մարմինս չի կրնարգոր բահել ատ գրագը, որ մեջը դերը գնորոգեգոր եւ գվարեգոր ամեն օր իրեն պարքին համար, հալելույա, եղբայր քույրիկ, մեջը ունեցիր ատ խանտավարությունը, մեջը ունեցիր ատ փապակը, որ Աստծո գրագը քեզ նորոգե, Աստծո սերը քեզ նորոգե, Աստծո ներկայությունը քեզ լեցնե օր է օր, մեջը փապակ ունեցիր, ձարավ ունեցիր, եւ ատ ձարավը թույլ դուր, որ բարձապես դերոջ առջև հայտնես է դեր, ձարավ եմ քեզ մե, լեցուր ինձի, նորոգե ինձի, օրդնե ինձի, քորձազե ինձի, առաջնորդե ինձի, քու պարքիդ համար, եւ նորոգե ինձի, որ քու գամքը իմ գամքիս մեջ միշտ այո, եւ ամենը լա, եւ ես կրնամ ծառայել քու ցերկերուդ մեջ, քու ուզածիդ մեջ, ինչպես որդուն կցանկանաս, քու պարքիդ համար, գուզեմ աղոթել եղբայր քույրիկ այս պահին մեջը, գուզեմ հիրավիրել քեզի, որ մոդենաս դերոջը, գուզեմ հիրավիրել քեզի, որ իսկապես քաս դերոջը առջևը, եւ ծևում չափես քո կյանքի ընթացքը, ինչն է որ կյանքդ գլեցնե գոր, ինչն է որ կյանքի մեջ տուն անրաժեշտ դեղերը թրերես, առաջին դեղերը թրերես, ինչ են քո կյանքի մոտորը, քո կյանքի շարժարիտները, եւ ուզեմ քեզի հիրավիրել, որ Աստծո լույսին առջևը տուն վերանորոգես քո կյանքը դերոջը առջև, եւ հանցնվիս դերոջը ցերկերուն, եւ ծարավ ունենաս քո մեջը, լեցվելու դերոջը հոգիով, լեցվելու դերոջը ներկայությամբ, լեցվելու դերոջը շնորհքով, հալելույա, երնավոր հայր, ամեն մեգերնիս գճանչնաս, ամեն մեգերնիս քիդես դեր, քիդես ամեն մեկ գարիկ եւ ամեն մեկ բետք, որ գա մեր առջևը դեր, գաղութեմ դեր, որ քու շնորհքիդ մեջ թբնաս դեր մեզի մեր դուներուն մեջ, գաղութեմ դեր, որ այցելես մեզի, գաղութեմ դեր, որ քու շնորհքդ եւ ներկայությունը դեր լեցնի ամեն մեգերնիս դեր, գաղութեմ, որ մեր մեջ նոր ծարավ մտնես դեր, որ ծարավ ունենանք դեր, ալ ավելի դեր քու գամքդ ընելու, եւ գիտենք դեր, որ քու գամքդ է այնը, որ մենք լեցրինք ալ եւ ալ ավելի, եւ նորոգվինք քու հոգիդ մեջ դեր, եւ աբրինք քու գամքդ դեր, քու հոգիդ հնազանդության մեջ դեր, փառք ուզեմ տալ դեր, քանի որ քու հոգիդ մեր ոտքերուն ջրակն է, քու հոգիդ մեր միտքին, մեր խելքին իմաստություն գուտա, քու հոգիդ դեր օրդնությունն է մեր կյանքին, մեր ներսիտի խաղաղությունն է դեր, փառք ուզեմ տալ դեր, քանի որ երբ մինագության մեջ եմ, քու հոգիդ ներկայությունը դեր գթառնա դեր մեր մեջը դեր, ադլեցնությունը, որ մեր մինագությունը գքանթե դեր, մեր վերքերը, մեր վիշտերը գհալեցնե, փառք ուզեմ տալ դեր քեզի, քանի որ դու նույնն ես երեք այսօր, եւ հավիճան եւ խոստացած ես դեր մեր հետ լալ ամեն օր, եւ այսօր մեր հետն ես դեր, գաղութեմ դեր, որ դու տմնաս հիմա դեր, ով որ սիրտը բացեր է դեր, որ հիմա կամ հաջորդ օրերուն մեջ դեր պիտի լսե այս պաշտամունքը, այս պատկամը դեր, դեր ով որ սիրտը կփանա հիմա քու առջևը դեր, լեցուր ած սիրտը դեր, եւ դուր որ քու գրագիտ ներկայությունը դեր, քու սուրբ հոգի դեր այցելե սրդեր վերագամքնե հիմա դեր, եւ քյուրի երնային շնորհքը դեր մեզի հասնի դեր, եւ նոր գրագմը դեր փրնգվի դուներու մեջ դեր, սերը վերանորոգվի դեր, վկայությամբ երբ քեզ սիրելու զորությունը վերանորոգվի դեր, եւ դաս որ իսկապես ըլլան գենտանի ժողովուրդ մը դեր, որ գաբրի եւ գշարժի եւ շարժումի մեջ կլա դեր,
կու անունդ մեզ արելով եւ կու փառքը դեր վերբահելով դեր հալելույա դեր դեր քեզ գործնենք եւ քեզ մեզ արենք եւ քեզի գսպասենք դեր եւ գսպասեմ դեր որ հաջորդ ժամերու մեջ դեր անցեր թպչված մեդ հլանդեր եւ կու գրագը դեր իրենց մեջը նոր դեր դեղ մեդի կտնա դեր եւ նոր ուրախություն եւ նոր խաղաղությունով մեդի լեցնես ամեն մեկը սփարքը քեզի հլա դեր հիմա եւ հավիդյան քեզ գործնենք եւ քեզ գմեծարենք մեր պրչին Հիսուս Քրիստոսի անունով գաղութեմ ամեն դեր Հիսուս հալելույա դեր օրտնեցես, դեր զորացնեցես, դեր բահեցես իրեն շնորհքին եւ օրտնության մեջը։ Ձեզի շատ կարոցեր ենք եւ քիչ ադեն դերը գամին։ Բիդի դեսնենք։ Ցդեստյուն, բայ բայ։ For you to do in your hand.
is moving right now. You are still showing up at the tomb of every Lazarus, and your voice is calling me out. And right now I know you're able, and my God, come through again. You can do all things, you can do all things, but fail, 'cause you never lost a battle. No, you never lost a battle. And you can do all things.
were praising, you would shout a little louder. If you only knew that when you praise, God goes to work. Does God never lose a battle? God never wastes a battle. See, all them days that the Israelites went walking around the walls of Jericho, when they lifted up that shout of praise, those walls fell down. But some scholars tell us that those walls fell in such a way that the walls became ramps into the city. What I'm trying to tell you is the thing that was designed to keep you out, God is about to use to get you in. Because he doesn't waste. You've been fighting is just a bridge into the promises of God. It's a bridge into your destiny. It's a bridge into your future. It's a bridge into the promises of God. That's why we sing with confidence tonight. And I know you won't lose. And I know you won't.